Երևանի պաշտպանության նախաձեռնությունների միավորումը Երևանի փակ շուկայի տանիքի քանդման կապակցությամբ հանդես եկել հայտարարությամբ, որում ասվում է. Տեղում դիտարկման արդյունքում պարզվել է, որ քանդվել են շենքի տանիքի հիմնական գրող կամարաձև թռիչքներից երկուսը։ Մեր նախապես կատարած հարցման արդյունքում մշակույթի նախարարությունից ստացվել էր գրություն առ այն, որ տրվել է հիմքերի հատվածում աշխատանքներ իրականացնելու թույլտվություն, չնայած նրան, որ նույնիսկ այդ թույլտվության տրամադրումը կատարվել է մի քանի պահանջների ու կարգերի խախտմամբ։ Սակայն հիմք ընդունելով այդ գրությունը մայիսի 27-ին կատարված աշխատանքների համար չի եղել համապատասխան թույլտվություն։ Փակ շուկայում տեղի ունեցածի ամբողջ պատասխանատվությունը մշակույթի նախարարության վրա է։ Առաջին ԵՄ-ի հետ զրույցում ասել է ճարտարապետ Սարհատ Պետրոսյանը. Պետք է լիազոր մարմնին դիմել, կամ գործ անի, կամ չանի առհասարակ։ Շենքի պահպանությունը մշակույթի նախարարության պարտականությունն է։ Հետո նաև Երևանի քաղաքապետարանը պետք է դրանով զբաղվի, ասել է ճարտարապետը։ Լրագրող Հակոբ Բադալյանը լրագիր ԵՄ-ի իր հրապարակման մեջ գրում է. «Կմնա արդյոք ԲՀԿ առաջնորդ անվտանգության խորհրդի անդամ»։ Գագիկ Ծառուկյանին Սերժ Սարգսյանի հրամանագիրը ազգային խորհրդի անդամ դարձրեց 2011 թվականին։ Այն բանից հետո, երբ Արգավաճ Հայաստան կուսակցությունը ստորագրեց փետրվարի 17-ի կոալիցիոն հայտնի հուշագիրը և հայտարարեց 2013 թվականի նախագահի ընտրությանը Սերժ Սարգսյանին սատարելու մասին։ Ներկայումս ԲՀԿ-ն չի մտնում կոալիցիայից, Գագիկ Ծառուկյանն էլ համառորեն չի կրկնում Սարգսյանին սատարելու մասին հուշագրային դրույթը։ Նշանակում է դա արդյոք, որ ԲՀԿ-ը առաջնորդին պետք է հեռացնեն ազգային խորհրդից, քանի որ նա այլևս իշխանության մաս չէ, ու Սերժ Սարգսյանն էլ չի սատարում։ Թե այդուամենայնիվ Գագիկ Ծառուկյանը ազգային խորհրդում կմնա այնքան ժամանակ, քանի դեռ ԲՀԿ-ն չի հայտարարել, որ նախագահի ընտրությանը մասնակցելու է առանձին և առաջադրելու է իր թեկնածուն կամ պաշտպանելու է այլ թեկնածուն։ ԹՏՄ-ը գրում է, որ Մոսկվայում կեսգիշերին մոտ անհայտ անձը դանակով հարձակվել է հայտնի լրագրող Սերգեյ Ասլանյանի վրա։ Լրագրողը ստացել է դանակի ավելի քան 20 հարված և ուղեղի ցնցում։ Ըստ ոստիկանների, անհայտ անձը զանգահարել է Ասլանյանին և խնդրել նրան դուրս գալ բակ զրուցելու, սակայն բակում նա ոչ ոքի չի հայտնաբերել։ Իսկ վերադառնալիս անհայտ անձը հարձակվել է տան մուտքի մոտ։ Եվ վերջում կրկին ներկայացնում ենք Մեդիամաքսի Երևանի փակ շուկան կենթանի պատմությունը հրապարակումը։ Այս ընտրության պատճառները երկուսն են։ Նախ այսօր այդ հոյակերտ կառույցի ապագան անորոշ է։ Մյուս պատճառն այն է, որ շուտով փակ շուկան տոնելու է իր 60-ամյա հոբելյանը։